Նշանակվեց նոր գլխավոր տնօրեն և անձնակազմը հավաքվեց ծանոթանալու նրա հետ։ Երբ տնօրենը ներս մտավ, ես մի պահ քարացա։ Նա այն տղան էր, ում ես այդպես էլ չկարողացա մոռանալ։ Կարելի է արձակել այս ընտանիքը։ Նրանք այլևս երկուս չեն, այլ մեկ են։ Հերոսուհու խոսքերի մեջ իրար հակասող շատ բաներ տեսա։ Այլևս ոչ ոք եւ ոչինչ նրանց չի կարող բաժանել։ Այդ այնա, որ ինքը գտել է ու չի ուզում երկրորդ անգամ բաց թողել։ Բաժանվել թե չբաժանվել։ Ճակատագրի սինդրոմը։ Այսօր ժամը 19:10-ին Շենթի եթերում։